Մեր երկրի սոցիալապես ամենաանապահով զոնան Շիրակու գոտ, Շիրակի ուրեմն մարզի Անի Պեմզայի շրջանն է։ Ուղղակի աղետալի աղքատություն է։ Մեր ժողովուրդը ինքը բոլոր տեղ սոցիալական խնդրի ճիրանների մեջ է, եւ մարդիկ գիշեր ցերեկ աշխատում են։ Դուք ինչ եք ուզում։ Այսինքն որ ժողովրդից եք ուզում։ Ես մեր արցախահայերի համար եմ ասում։ Ես ասեցի, ես զարմանում եմ, որ Անի Պեմզայի շրջանը, այն սահմանային գոտին, այն ժողովուրդը չի քայլում Երևան, թե մեր վիճակը լավացրեք, շատ ավելի վատ վիճակում են, քան արցախահայերն են։